Մոտ ապագայում առողջության համապարփակ ապահովագրությունը կդառնա անհատի առողջապահական ծառայությունների ծախսերը թեթևացնող եւ բժշկին դիմելիությունը մեծացնող խթան։ Ապահովագրավաճառը կծածկի հիվանդանոցային հիմնական ծառայությունների, առողջության առաջնային պահպանման օղակի սպասարկման, դժվարամաչելի հետազոտությունների եւ ախտորոշիչ ծառայությունների մեծ մասը։ Նախագծի հաշվարկները դեռևս նախնական են եւ գտնվում են վերանայման փուլում։ Առողջության համապարփակ ապահովագրության իրականացումը կամ այդ միջոցների կառավարումը ձևավորվելու է առողջության համապարփակ ապահովագրության հիմնադրամ, որն իրականացնելու է ամբողջ այդ ֆինանսական հոսքերի կառավարումը։ Ֆինանսավորումը միջազգային փորձից ելնելով հիմնականում լինում է խառը։ Չկա որևէ երկիր, նույնիսկ բարձր եկամուտ ունեցող երկրներում, որտեղ մեկ աղբյուրից է ֆինանսավորվում համակարգը։ Հիմնական աղբյուրները, որոնք անհրաժեշտ են համապարփակ ծածկույթ ապահովելու համար, պետք է լինեն պարտադիր և նախնական վճարմամբ։ Եվ երկրների մեծ մասում կա այսպիսի խառնուրդ, ուրեմն մի մասը գալիս է բյուջետային միջոցներից, և մյուսը հատուկ սահմանված հարկային միջոցներից։ Հիմնադրամի կազմում գործելու են 3 հիմնական օղակներ. հոգաբարձուների խորհուրդը, վերահսկող հանձնաժողովը և պլանավորման ու ռիսկերի կառավարման հանձնաժողովը։ Հոգաբարձուների խորհուրդը լինելու է հիմնական կառավարող մարմինը, որը համալրված է լինելու ինչպես կառավարության ներկայացուցիչներից, ֆինանսների նախարարություն, առողջապահության նախարարություն, սոցիալ նախարարություն, կենտրոնական բանկ, այնպես էլ հասարակական կազմակերպություններից, այսինքն հիմնադրամի կառավարումը պետք է իրականացվի հնարավորինս մասնակցային սկզբունքով, ինչը հնարավորություն կտա տարբեր խմբերի շահերը բերել մեկտեղ և ընդունել հնարավոր արդյունավետ որոշումներ։ Հանձնաժողովները նույնպես ձևավորվելու են նույն սկզբունքով. որոշումների կայացման գործում մասնակցության հնարավորություն տալով մասնագիտացված ասոցիացիաներին, հասարակական կազմակերպություններին, փորձագետներին, այդ կերպ ապահովելով թափանցիկությունը և բացառելով կոռուպցիոն ռիսկերը։ Հիմնադրամը պարբերաբար պետք է հաշվետվություններ ներկայացնի ընդհանուր առմամբ գումարների ծախսի վերաբերյալ։ Նաև այս ամեն ինչը բնականաբար պետք է զուգակցվի պացիենտների, ապահովագրվածների հարցումների արդյունքները նաև ամփոփելով, նրանց կողմից դիմումները դիտարկելով, բողոքներ կամ տեղեկատվության նպատակով հիմնադրամ դիմելու այդ ամբողջ տեղեկատվությունը վերլուծելով։ Այդ ընթացքում մասնավոր ընկերությունները կշարունակեն առաջարկել հավելյալ ծառայությունների իրենց փաթեթները, որոնք կգործեն լրացնելով հիմնականին։ Վճարունակ քաղաքացիները, ովքեր հավելյալ ծառայությունների կարիք կունենան, կարող են օգտվել հիմնականին ավելացող այլ փաթեթներից։ Տարբեր երկրներում տարբեր մոտեցումներ են եղել իրատեսական, այսինքն այդ երկրի համար պետք է լինի իրատեսական ռեֆորմների քայլերը։ Հուսանք, որ սրանք այն իրատեսական քայլերն են, որ մեզ կբերեն այն իրավիճակին, որը ունեն շատ երկրներ, հատկապես բարձր եկամուտ ունեցող, բայց նաև միջին եկամուտ ունեցող երկրներ նույնպես գնում են համապարփակ ծածկույթ տրամադրելու ուղով։ Սա առաջնահերթություն է շատ-շատ երկրների համար, և ուրախ եմ, որ մեր երկրի համար նույնպես վերջապես այն դարձել է համար առաջին առաջնահերթություններից առողջապահության ոլորտում։